هذا سرق خبر ده خزي عايز يتفاجئ Գենշտաբը արել է հայտարարություն, բայց գենշտաբի հայտարարության մեջ որպես այդպիսին ապացուցողական բազա չկա, այսինքն դա հայտարարություն է, որի ներքո արդեն կարելի է տեսնել զինված ուժերի շտաբի եւ հրամկազմի պատրաստակամությունը տրամադրել այդ ապացույցները եւ այդ դեպքում այո գլխավոր դատախազը պարտավոր է օրենքով սահմանված միջոցառումներ ձեռնարկել եւ քրեական գործառույցել Հայաստանի պատմության տիեզերական մասշտաբի դավաճանի նկատմամբ։ Այսինքն այնուամենայնիվ գլխավոր շտաբի հայտարարությունը արեցի, որպեսզի գլխավոր դատախազը կապ հաստատի Օնի Գասպարյանի հետ։ Կապ հաստատելու համար առիթ է։ Միանշանակ։ Նա պետք է այդ գործողությունը կատարի։ Բայց ինչ է կարծիքանիք։ Դե եթե ես հիմնվեմ նրա 3 տարիների վարքագծի վրա, ապա ոչ։ Եթե ես հիմնվեմ մնացորդային հիշողության, արժանապատվության եւ երկրի ճակատագրով մտահոգ լինելու վրա, ապա պարտավոր է։ Պետք է անի դա։ Եվ հույս ունեմ, որ կանի դա։ Տիգին Հովանեսյան, երեկ Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, որ թույլ չի տա բանակցությունը ժողովրդի դեմ։ Ինչ եք կարծում, ինչ քայլերով բնադա պետքյանի, ինչ նկատի ունեք։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանը միշտ խոսում է, միշտ սպառնում է, միշտ ստում է ու միշտ մանիպուլացնում է։ Ու հաճախ ասում է բաներ, որոնք ինքը ոչ միայն չի կարողանալ, այլև իրավունք չունի անել։ Հիմա այսպես, նա թույլ տալու կամ թույլ չտալու որպես այդպիսի պոտենցիալ չունի։ Ես 3 դեռ ասացի, որ առանց բանակի վարչապետը դա անգլուխ ձիավոր է։ Առանց լիազորության մարդ հատկապես որ զինված հեղաշրջման փորձի անգամ նշույլ այդ հայտարարության մեջ չկար։ Սա որպես իրավաբան եմ ասում։ Եվ հետևաբար վարչապետը պետք է շատ զգույշ լինի իր հայտարարություններում, քանզի կարող է ստացվել, որ օրենքից դուրս վիճակում հայտնվեն ոչ թե զինված ուժերը, այլ հենց ինքը։ Այլ հենց ինքը կատարի դիրքի չարաշահում, լիազորությունները անցնել, հա, սադրանքներ, պրովոկացիաներ եւ քրեական իրավունքի տիրույթում հենց ինքը հայտնվի, ինչպես արդեն այս 3 տարիների ընթացքում ծանրագույն մոտվածներով հայտնվել է, բայց ամենածանրը առջևում է պետական դավաճանությունը։ Տիկին Հովանեսյան, երրորդ ժամկետում ինչ տեղի կունենա, եթե նախագահը այնուամենայնիվ չստորագրի Օնիկ Գասպարյանի հրաժարականի առաջարկը։ Կա երկու տարբերակ, երկու հանգուցալուծման ուղի։ Եթե Արմեն Սարգսյանը երրորդ ժամկետում չի ստորագրում եւ ոչ մի գործողություն չի անում, ապա Օնիկ Գասպարյանը ունի իրավունքի ուժով կհամարվի ազատված։ Կա երկրորդ տարբերակը ըստ ճամանադրության, եթե նախագահ Սարգսյանը իր դիտողություններով, դիտարկումներով վերադարձնի առաջարկությունը տվող անձին, այսինքն վարչապետ Փաշինյանին, վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձին, եւ նշի, թե ինչ դիտարկումներ ունի, իսկ այնտեղ հակասահմանադրականության հստակ դրսևորումներ կան, ապա վարչապետը կարող է հետ ուղարկել ըստ ճամանադրության։ Առաջարկ ներկայացնող անձը կարող է հետ ուղարկել, հետ ուղարկելու դեպքում Արմեն Սարգսյանը ունի երկու տարբերակ. կամ ստորագրում է, կամ ուղարկում սահմանադրական դատարան։ Իսկ քանի որ ես պնդում եմ եւ վստահաբար ասում, որ դա սահմանադրությանը հակասող որոշում է, այն ինչ ուղարկել է Նիկոլ Փաշինյանը, ապա Արմեն Սարգսյանի գործողությունները ակնհայտ են, ինքը պետք է հետ ուղարկի, հետո ետ գալու դեպքում ուղարկի սահմանադրական դատարան։